իմ ընկալմամբ հանրային քննարկումներ չկան ընդհանրապես, կա հանրային քննարկումների իմիտացիա, դա նույնպես նորություն չէ, դա իշխանությունների ձեռագրի մի մասն է, մենք հիշում ենք նաև 2000 թվականի մարտի 1-ի որ պետական դիտքերից հետո, երբ որ իբր քաղաքական ուժերի կոնսոլիդացիայի համար մեծ կրոսեղան էր ավելվեց և մեծ թվով մարգինալ մեկ կամ մի քանի հոգով ներգրավված մշակույթները ցեղանի մոտ նստելուց հետո շատ ուզվեցին ինձ լավ զգացում, որ ցի կարևոր համիմն են մասնակցում, ավելի հայտնի քաղաքական ուժերը դրան չէ մասնակցեցին, ինչպես նաև հիմա ավելի հայտնի հրապարակի դա եղած քաղաքական ուժերը ներժում են այդ գործընթացը։ Իմ գործընկերը նշեց, այն հասարակական կազմակերպություններ, որոնք Հայաստանում կշիռ ունեն հեղինակություն, դեմք և ակտիվ են այդ գործընթացներում, փաստացի իրենց վերաբերմունքով մերժել են ընդհանրապես այդ քննարկումների մասնակցելը, այնտեղ մասնակցել են ավելի շատ իշխանությունների ազգերության տակ եղած հասարակական կառույցներ, որոնք էլի նորից պետք է ապահովեն այդ մասնակցությունը, իբրեւ կամ զուտ հասարակական այնպիսի շարժումներ, որոնք առաջացել են Հայաստանում վերջերս, ինչպես առաջացել է Քրչկան, ինչպես առաջացել է, ասենք, Մաշտոցի կուրակը, ինչպես ոչ Թալանինը, հիմա նոր այդ հասարակական շարժումը։ Գյումրիում ընդհանրապես որևէ բան դրա մասին չկա, որտեղ նախ Գյումրիում չկա քաղաքական կյանք։ Գյումրիում համարյա դեռ ոչ մի կուսակցություն, ամենօրյա քաղաքական աշխատանք չի կա։ Եթե ուզում եք համոզվել, կարող եք գնալ տեսնել, ասենք թե հանրապետական կուսակցության տարածքային գրասենյակը, Մոլախոտը եղել ծածկում են արդյոք։ Ծմրանը կարող եք գնալ և տեսնել, որ ինչքան ձյուն գորեկել, այնտեղ կարող եք չափել, թե այդ տարվա ընթացքում ձյուն առատ էր, թե ոչ ինչ հաստության ձյուն է ապրեպած։ Սա շատ պարզ բան է նշանակում, շատ այդ պարզ բանը հետևյալն է, որ կամ որպես քաղաքականություն այդպիսին չի բարվում, կամ դա վարվում է ուրիշ տեղ, այսինքն պաշտոնական կաբինետներում է վարվում, ինչը Հայաստանի կոնստիտուցիայի կոպտագույն ֆակտում է։ Այն ուժը, որը իր պաշտոնական դիրքը օգտագործում է քաղաքական նպատակների համար, այդ տեսանկյունից եթե նույնը վերաբերվում է նաև այդ հանդիպումների քննարկումների շարքին, որտեղ բոլորը հրավիրվեցին բացառությամբ հանրապետական ուսակցության, որը նույնպես առանձին քաղաքական ուժը և երկրորդը հրավիրված դիր։ Եվ վերջապես Գյումրիում այդ ամեն նկատմամբ գերիշխող վերաբերմունքը անտարբերությունն է և անտեսումը, որովհետև գյումրեցու առջև ծառացած հիմնախնդիրներից ոչ մեկի լուծումը այս սահմանադրությունը չի առաջարկում։ Այն ինչ որ կարող է առաջարկել, նախորդում էլ կա, և մենք տեսնում ենք, որ այն սահմանադրության հնարավորությունները չի օգտագործվում, որպեսզի Հայաստան ավելի սոցիալական, ավելի իրավական, ավելի ժողովրդավարական և ավելի ինքնիշխան երկիր լինի։ Եթե մարդը չի զգում, թե այդ սա այդ փաստաթուղթն է, հետևաբար նրա վերաբերմունքը պետք է ունի համաշխարհային։ Պարոն Մարտիրոսյան, ձեր կարծիքով կառավարման մոդելի փոփոխություն է, որ առաջարկվում այս նախագծով, ինչքանով է անհրաժեշտ այսօր Հայաստանում անցում կատարել այս մոդելի և ինչ կփոխի։ Իմ կարծիքով բացարձակապես անհրաժեշտ չէ, երկու պատճառներով։ Առաջինը, որ սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտությունը չկա, ինչպես ես նշեցի, և շարունակում եմ նշել, դա այդ նույն պատճառով էլ չպետք է սկսեմ խորանալ, թե այնտեղ ինչներ չնայած թվով զավեշտներ կան տեքստի մեջ, օրինակ 777 համարանիշի նկատմամբ, այդ հատուկ առնվազանգը տեղափոխվել է նաև սահմանադրության մեջ, որ 7 տարի, թե ինչու 7 տարի ոչ մեկը չգիտի, 7 տարի Հայաստանում ապրած ոչ մեկը չգիտի ինչու, և 7 տարի միայն Հայաստանի Հանրության քաղաքացի ում նկատին են, ում ընդեղ լինելն են կանխում են, եթե ծիծաղելի ընդհանրապես թվերի մասով այս սահմանադրությունը քննություն չի բերում, ինչպես էլ նախորդը։ Ճիշտ է, ի՞նչ է կայուն մեծամասնությունը, երբ է դա ձևավորվելու, ինչու հենց 101,
Հայաստանի բնակչության հետ տեսա համեմատած այդ 101 անհրաժեշտությունը, թե Հայաստանը հայտնել պատգամավորի կարիքը։ Մի խոսքով այդ բոլորը օդի մեջ է։ Ես պարզապես ուզում եմ մեկ անգամ ես շեշտել, որ հիմա Հայաստան ուրիշ խնդիրներ պետք է լուծի, և նկատիչ եմ քննարկումները սրանից հետո։ Ես նախև առաջ նկատում եմ, որ քննարկումները դիմախորտեն, որպեսզի հասարակության մեջ համապատասխան վերաբերմունք ձևավորվի։ Եվ վերջինը, Հայաստանը հլը որ չի հասել այնպիսի մի հարթություն, որտեղ կոլեկտիվ քաղաքական ուժն է ճրորոշը և ոչ թե դրա առաջնորդը կամ անձը։ Մեր հասարակությունը բոլոր հատվածներում քրեական, կիսաքրեական, գողական, կիսագողական, սկսած մինչև քաղաքական հատվածում անձնավորված հասարակություն։ Եվ երբ որ դու դա փոխարինում ես մեկ ուրիշ բանով, պարզապես նշանակում է, որ դու թաքցնում ես այն մեկին, ով միևնույն է կարգադրվում, մենք նախագահ չունենանք, նախագահ ունենալով։ Այսինքն միևնույն է, բոլորը գնալու են կամ սպասելու են, թե ինչ է ասելու ներողություն արդարության սպախանը։ Ինքը իրականում որպես այդպիսին գոյություն է ունենալու, ոչ թե տեքստի մեջ, որտեղ Հայաստանում հասարակական փոխհարաբերությունները առայժմ այդպիսին են։ Հարգալու սա հաշվի առնել, ոչ թե որ շատ գեղեցիկ է, որ պարլամենտականը տեսել, ոչ թե անձ այլ, պետք է Հայաստանի հասարակությունը զարգացման ոչ փուլում է և ոչ տարբերակը կարող է ավելի արդյունավետ աշխատել։